գել եթե ով։ Ողջունում եմ բոլորիդ ABC Media-ի աղավարում։ Եթերում օրնաչափ հերինական հաղորդումն է։ Ձեզ հետ է Տիգրան Գրիգորյանը։ Այսօր անդրադառնալու եմ մեր հասարակության համար շատ արդյեական դարձած թեմաներից մեկին՝ կարծոյթափողից նոր բնակարան կգնելու գործընթացին։ Մեր երկրում մեծ տարածում է ստացել նոր կառուցվող բազմամբնակարան շենքերում բնակարանի գման ձեռք բերելը։ Դամիկողմից օկնում է կառուցապատողին վաճառել դեռևս չկառուցված բնակարանները։ Մյուս կողմից օկնում է խաղակացում, որը քրտինës ոչ թե միանգամից վճարի ամբողջ բնակարանի գնման գումարը, այլ որոշակի բարբերականությամբ։ Օրինակ, ամսական կտրվածքով եւ բնակարանը ձերբերի շուկայականից ավելի ցածր գնով, քան ձեր կբերել արդեն կառուցված վիճակում։ Եվ այսպես, ի՞նչ օրենսդրական նորմեր են կարկավորում նշված իրավաբերությունները

Կառուցող բազմաբնակարան կամ ստորաբաժանված շենքից աշահ գույք կամ բնակելի տուն գնելու իրավունքի պայմանագիրը ենթակա է նոտարական վավերացման։ Իսկ դրանից բխող կման իրավունքը պետական գրանցման։ Լինում են դեպքեր, երբ կառուցապատողը կառուցող շենքի ապագա բնակիշների կամ նրանց մի մասի հետ կնքում է բնակելի տան գնման իրավունքի պայմանագիր ոչ նոտարական կարգով և բնականաբար այդ իրավունքը չի կարող պետական գրանցում ստանալ հը կադաստրի կոմիտեո։ Սա լուրջ ռիսկեր է պարունակում քաղաքացիների համար։ Հատկապես այն դեպքում, երբ օրինակ կառուցապատողը սնակ ճանաչվի։ Այդ պարագայում քաղաքացին նաև կկորցնի իր վճարած գումարների առաջնահերթ հետ պահանջելու իրավունքը։ Այն կամ դեպքեր կան, երբ պայմանագիր չեն էլ կնքում։ Հավատալով ազնիվ խոսքերի եւ նման դեպքերի բացասական հետևանքներն էլ ավելի ցավալի են լինում։ Իල්քեր ըստած, տվյալ դեպքում գման իրավունքի ձերք բերման պայմանագիրը նշանակում է, որ անձը նոր կառուցվող շենքում ձերք է բերում ապագայում կառուցվելիք բնակարանի գնման իրավունք։ Իսկ առուծապատուգը ստանձնում է պարտավորություն որոշակի ժամկետում ավարտել տվյալ շենքի շինարարությունը եւ կոնկրետ բնակարանը վաճառել կոնկրետ անձի։ Պայմանագիրը ստորագրելիս կարևոր է ուշադրություն դարձնել հատակագծին, համոզվել, թե արդյոք բնակարանը հատակագծում նշված է հենց այն վայրում, հենց այդ դիրքում եւ հենց այն հարկում, որը գնորդն ի սկզբանե ցանկացել է, է ձեռք վերել։ Եվ որիշ ուշ կառուցապատողի հետ բանակցել են ու կնքել նշածս գերման իրավունքին վերապահող նախնական պայմանագիրը։ Առավել հաճախ Ապակայում կառուցվելիք բնակարանի գման իրավունքը ձերք է բերվում հիփոթեկի պայմանագրի հիման վրա։ Իսկ ինչ է նշանակում հիփոթեկի պայմանագիրը օրենքի տեսանկյունից։ Օրենսգրքի 260-րդ հոդվածի համաձայն հիփոթեկը համարվում անշարժ գույքի գravo, ինչպես նաև հողամասի կառուցապատման իրավունքի եւ կառուցվող բազմաբնակարան կամ ստորաբաժանված շենքից անշարժ գույք կամ բնակելի տուն գնելու իրավունքի գravo։ Ավելի կոնկրետ, այն անշարժ գույքը Կամաշաշ գույքի գման իրավունքը, որը կողը ցանկանա գնել հիփոթեքով, կհանդիսանա գրավի առարկա, որի վրա դրված գրավի իրավունքով արկելքը կվերանա աշարջույքի գումարային պարտավորությունը կատարելուց հետո։ Նշեմ, որ այն դեպքերում, երբ աշարջույքը հանդիսանում է գրավի առարկա, սեփականատերը ինքնուրույն առանց գրավառուի համաձայնության չի կարողանա այդ գույքը օտարել։ Կարևոր է նաև իմանալ, որ համաձայն Օրենսգրքի 570 պրիմեկ հոդվածի առաջին մասի, կառուցվող բազմաբնակարան կամ ստորաբաժանված անշարժ գույք կամ բնակելի տուն գնելու իրավունքի պայմանագրում պետք է նշվեն ապագայում ձեռբերվող անշարժ գույքի նույնականացնող տվյալները։ Տես կառուցող շինության ճարտարապետաշինարարական նախագծից վերցված հաตกագծի եւ տրվի անշարժ գույքը հանձնելու ժամանակ դրա ներքին հարդարման վիճակի նկարագիրը ինչ է նշանակում Պետք է ուշադրություն դարձնել ոչ միայն բնակարանի դիրքին, հարկին եւ հատակագծեն այլ հատկանիշներին այլ նաեւ թե պայմանագրով ինչ ներքին հարդարման վիճակում պետք է լինի ձերբերվող բնակարանը օրինակ սալիկների ворակը, պատերի գույնը, պատերի հարդարանքը, սենյակների դռները, լուսամուտները, էլեկտրական մալուխների անցկացումը եւ այլն Նույն հատվածի երկրորդ մասի համաձայն կառուցվող անշարժ գույք գնելու իրավունքի պայմանագիրը պետք է նախատեսի ապակայում հանձնվելիք անշարժ գույքի գինը։ Կառուցվող անշարժ գույք գնելու իրավունքի պայմանագրով կարող է նախատեսվել նաև շուկայական գների տատանումների հիմքով պայմանագրի գնի ինդեքսավորման կարգը։ Պայմանագրում գնի մասին պայմանի բացակայության դեպքում պայմանագիրը համարվում է չկնքված։ Այսպիսով Պայմանագրում հստակ պետք է նշվի անշարժ գույքի գինը։ Կառոցապատողը չի կարող շենքի կառուցումից հետո, թեկուզ այն տևի տարիներ, փանջել քաղաքացուց լրացուցիչ գումար վճարել, հիմնավորելով, որ օրինակ անշարժ գույքի շուկայական գները բարձրացել են։ Սակայն կարող է պայմանագրում որոշակի պայմաններ նշել անշարժ գույքի շուկայական գնի տատանման դեպքում գնի նվազեցման կամ բարձրացման մասին, սա այլ հենց գնի ինդեքսավորումն է։ Գնի աճը որոշման յևս մի կարևոր առանձնահատկություն է։ Եթե կառուցվող անշարժ գույքը գնելու իրավունքի պայմանագրով ապագայում հանձնվելիք անշարժ գույքի գինը սահմանված է դրա մակերեսի միավորով կամ դրա ճափի այլ ցուցանիշով, միջանկային բարձրություն եւ այլն, ապա սեփականության իրավունքի փոխանցման ակտով գինը որոշվում է ելնելով շենքի կառուցման ավարտից հետո անշարժ գույքի չափագրման տվյալներով գրանցված ճափից։ Նման կարգավորում նախատեսված է օրենսգրքի 570-1 հոդվածի 4-րդ մասով։ Պայմանագրում կարող է ներառվել նաև այն հանգամանքը, թե բնակարանը գնորդին հանձնելու դեպքում արավելագույնը քանի քառակուսի մետր շեղում կարող է լինել պայմանագրում նշված չափից։ Այսինքն, փաստացին արարور է, որ բնակարանը ունենա պայմանագրով եւ նախագծով նախատեսվածից ավելի կամ պակաս մակերես, որի արգայությունը բնակարանաբար կառաջացնի կողմերի համար լրացուցիչ իրավունքներ եւ պարտավորություններ։ Եթե իհարկե կողմերը դա նախատեսել կամ բացառել են կնքած պայմանագրում, Իսկ ինչպես են իրականացվում կառուցապատողից ձեռք բերվող բնակարանի կամ այլ բնակելի շինության Կանխավճարի վճարումը եւ ընթացիկ վճարումները։ Կառուցող անշարժ գույք գնելու իրավունքի պայմանագրով գնորդի Կանխավճարային վճարումները պետք է կատարվեն բացառապես կառուցապատողի հաճույքով, որը ծածվում է Հայաստանի Հանրապետության տարածքում գործող բանկում, Գանձապետարանում կամ նոտարի դեպոզիտտ հաշվում, որովս ընդհանուր հաշիվ։ Այստեղ ուրախadir։ Վճարման հետ կապված հարկային օրենսդրական պահանջ մասնավորապես քիչ առաջ հնչեցրած է 570 պրիմեկ հոդվացի 4-րդ մասի համաձայն շենքի շինության կառուցման ավարտից հետո սեփականության իրավunքի փոխանցման ակտում գնի վճարված լինելու հարցը որոշելիս ստացականով դรามարքի մուտքի փաստաթղթով վկայ ծուցմունքով ակնդեմ պարտավորության ներառյալ գնորդի օկտին հաշվարկված դուժանկի հաշվանցով հավաստված վճարումները այ վաճառողի պարտատերերին մասնակիցներին կատարված վճարումներին հանտեսվում են այսինքն որպես գնորդը հետագայում վերջի արկայության դեպքում կարողանա ապացուցել իր վճարումները կատարելու փաստը նրանք պետք է կատարի միայն հատուկ այդ նպատակով բացված հաշվի համարին ավելի բարձ կառուցապատողի այլ հաշվի համարներին կատարված վճարումները արձեռն վճարումները եւ այլն որևէ կեպ չեն կարող ապացուցել բնակարանի համար վճարելու փաստը։ Հարկ է հիշել, որ նշված հատուկ հաշվի համարին կատարված վճարումների գումարը կարուսապատողը չի կարող օգտագործել ոչ ի վերջո շենքի շինության կարուսման ավարտից հետո սեփականության իրավunքի փոխանցումը Եվ դրանք համարվում են գრავա դրված, որտեղ շինության կառուցման ավարտից հետո անշարժ գույքի սեփականության իրավունքով հաննելու կառուցապատողի պարտավորության եւ կառուցող անշարժ գույք դնելու իրավունքի պայմանագրի լուսման դեպքում կանխավճարի վերադարձման, կառուցապատողի պարտավորության կատարման ապահովման միջոց։ Սակայն այս դեպքում կապացառություն, կառուցապատողի եւ գնորդի փոխադարձ համաձայնությամբ կարող է սահմանվել որ հատուկ բացված հաշվի համարին փոխանցված գումարի մի մասը, որը համարվում է գრავա դրված կառոցապատում կարող է օգտագործել, միջև շենքի կառոցման ապարտը։ Ուշադիր եղեք, մի մասը yezruty-ը շատ դեպքերում բերում է նրան, որ կառոցապատողները պայմանագրում նախատեսում են հատուկ հաշվի արկամիջոցների միջև 99% տնորինման իհենց լավունքը։ Նոր կարգով անշար գույքերի իրավաբերությունների բաժերի եւ փաստացի իրավիճակային փորձի ձեռնելով Օրենսգրքում կատարվել են փոփոխություններ, որոնք ուժի մեջ են մտել 15.10.2023 թվականի եւ սահմանում Բազма բնակարան կամ ստորաբաժանված անշարժ գույքի դեպքում 2024 թվականի հունիսի 1-ից կառուցապատողը ոչ ավելի բնակարանի նկատմամբ գնորդի սեփականության իրավunքի գրանցման եւ գնորդին համապատասխան սեփականության իրավunքի վկայականի հանձնման պահը անկախ շենքի կառուցվածության աստիճանից կարող է օգտագործել հատուկ հաշվների գումարի առավելագույնը 70%-ը 2025 թվականի հունվարի 1-ից 50%-ը, իսկ 50%-ից ավելին համամասնորեն ըստ կառուցվող շենքի կառուցվածության աստիճանի բայց ոչ ավելի, քան 95%։ Մնացած 5%-ը կառուցապատողը կարող է օգտագործել բնակարանի նկատմամբ գնորդի սեփականության իրավունքի գրանցման եւ գնորդի համապատասխան սեփականության իրավունքի վկայականը հանձնելուց հետո մեկ տարվա ընթացքում։ Եթե շենքի շահագործման աթասքում իհայտ չեն եկել թերություններ կամ իհայտ եկած թերությունները վերացվել են, կառուցապատողի կողմից Կատարված օրենսդրական փոփոխությունը կոչված է որոշ çapով ապավաղել գնորդերին հնարավոր անբարեխիղճ կառուցապատողներից։ Օրենսգրքի 570-ը 1-ի հոդվածի 7-րդ մասի համաձայն, կառուցվող բազմաբնակարան կամ ստորաբաժանված շենքի շինարարության ավարտի գրանցումից հետո Վեց ամսյա ժամկետում անշարժ գույքի սեփականության իրավunքի փոխանցման ակտը չկնքելու կամ առրուսող անշարժ գույք կամ բնակելի տուն գնելու իրավunքի պայմանագիրը վաղաժամկետ լուծելու կամ անվավեր ճանաչելու դեպքում գնորդն իրավունք ունի կառուսապատողի հատուկ հաշվից հետ պահանջելու դրված կանխավճարը կառուսապատողն իրավունք ունի հատուկ հաշիվը սպասարկողից պահանջելու որ վերադարձվող գումարից պահվի կառուսվող անշարժ գույք կամ բնակելի տուն գնելու իրավunքի պայմանագրի համանված դուժանք եթե փոխանցման ակտը չկնկնվելու կամ պայմանագրի վաղաժամ կետ լուծվելու կամ անվաճ ճանաչելու հանգամանքների համար պատասխանատու է գնորդը այսինքն եթե գնորդի մեղքով է պայմանագիրը վաղաժամ լուծվել ապակառուցապատողը կարող է գումարը վերադարձնել ոչ ամբողջությամբ, այլ պայմանագրով նախատեսված դujանկի գումարը։ Հավելին, կառուցվող բազմամբնակարան կամ ստորաճաշված շենքի շինարարության ավարտի գրանցումից հետո, վեճ ամսաժամկետում աշխարհ գույքի սեփականության իրավունքի փոխանցման ակտը չկնկնվելու դեպքում գնորդը կարող է օրենքով սահմանված կարգով պահանջել փոխանցման ակտի հարկադիր կնքում կամ գույքի նկատմամբ սեփականության իրավունքի ճանաչում Եթե այդ պայմանագրային պարտավորությունները ամբողջությամբ կատարված են, այսինքն, եթե գործատուը ըստ էության չի կատարում իր պարտականությունները եւ չի փոխանցում սեփականության իրավունքի ակտը, առանց որի հնարավոր չէ սեփականության իրավունքի պետական գրանցումները իրականացնել, կարող եք դատական կարգով պահանջել դրա կատարումը։ Օրենսգրքի 570.1 հոդվացի 9-րդ մասի համաձայն կառուցվող անշարժ գույք գնելու իրավունքի պայմանագրով անշարժ գույք գնելու իրավունքը կառուցապատողի հատուկ հաշվի միջոցներին նկատմամբ գնորդի իրավունքներով հանդերձ կարող է հատուցմամբ կամ անհատույց օտարվել գრავադրվել կամ փոխանցվել այլ, այլ անձի համընդհանուր իրավահաջորդության հետևանքով իրավունքների եւ պարտականությունների արկածավալով այդ մասին տեղեկացնելով կառուցապատողը Ավելի ճիշտ ասած, գնորդը կարող է ապակայում կառուցվելիք գույքի իր գման իրավունքը վաճառել կամ այլ կերպ օտարել մեկ ուրիշ անձի այդ մասին տեղեկացնելով կառուցապատողին։ Օտարման արդյունքում բոլոր իրավունքներն ու պարտականությունները անցնում են նոր գնորդին։ Ժողովրդի լեզվով ասած՝ եղած-չեղածով։ Այն դեպքում, երբ կնքվել է հիփոթեկի պայմանագիր, համաձայն նույն հոդվածի Ինեք, դեպի 1-ի մասի կառուցող անշարժ գույք գնելու իրավունքի հիփոթեկի դեպքում սեփականության իրավունքի փոխանցման ակտի հիմնան առա գնորդի սեփականության իրավունքի պետական գրանցման հետ միաժամանակ գույքի նկատմամբ իրավունքների պետական գրանցման մասին Հայաստանի ապացուան օրենքով սահմանված կարգով գրանցվում են նաև ձերբերված հիփոթեկը, եթե հիփոթեկի պայմանագրում այլ բան նախատեսված չէ։ Ավելի ճիշտ Իպոթեկի դեպքում ձեր սեփականության իրավունքի գրանցման հետ մեկտեղ պարտադիր գրանցվում է գրավի իրավունքը, որի առանձնատկությունների մասին քիչ առաջ նշել ենք։ Կարևոր է նշել, որ հաճախ օկտվելով նշված հնարավորությունից, قرضապատուղը գնորդի հետ կնքվող պայմանագրում նախատեսում է կետ, համաձայն որի առանց իր համաձայնությամբ գնորդն իրավունք չունենա վաճառել կամ այլ կերպ օտարել իր գնման իրավունքը, իսկ հետագայում որպես դար իրականություն համաձայնություն չի տալիս որ գնորդը վաճառի իր գรรมան իրավունքը երրորդ አንդին դրանով խոճնդոտելով գնորդի օրինաչափ իրավունքների իրացմանը ուստի նմանաց ուղակներից խուսափելու համար մարամասն 83 պայմանագիրը կամ դիմեք փաստաբանի օգնությանը տեղեկացնեմ որ շենքի փաստացի կառուցման ավարտից հետո Կառուցապատողի եւ գնորդի միջև սեփականության իրավունքի փոխանցման ակտի կնքումից հետո կառուցապատողի հատուկ հաշվին գնորդի վճարած արկա միջոցները փոխանցվում են կառուցապատողի սովորական բանկային հաշվին եւ տնորինում է կառուցապատողը։ Հարգելի հետեւորներ, եթե ամեն դեպքում որոշել եք Ձերդ վերցնել բնակարան կառուցապատողից, խորհուրդ եմ տալիս ստանալ փաստաբանի խորհրդատվություն հաստաբանի հետ մարամասն ուսումնասիրել պայմանագրի կետերը իսկ ավելի ցանկալի կլինի որ ամբողջ գործընթացն գործ ունենա իրավաբանական ուղեկցում իսկ գիտեիք որ ԱՄՆ Ալաբամանահանգում չի կարելի աղ լցնել գնացքի ռելսերի вороշակի 36 մետր հատվածին նման արարքի համար ընթարկում են մահապաժի Այս կառխավորման համար հիմքեր հանդիսացել այն, որ թափված աղը գრავում էր երկաթ գծերի շրջակայքի խոշոր եղջերավոր կենթանիներին, որոնք բարձրանում էին ռելսերին եւ գնացքի համար ճանապարհից շեղման պատառային դառնում։ Իհարկե նմանատիպ ոչ արդյական օրենքներ կան ամանը շատ նահանգներում։ Բանկտերը ուժը կորցրած չեն համարվում, սակայն պրակտիկայում ղիրառություն չունեն։ Իմ քարտեկ օրենքը, բայց եվի իմանցեք ձեր յաւունքները։ Կանդիպենք հաջորդ փաթ՝ ժամը 19:30-ին Epic Media-ի երկրորդ։